Այսօր Երևանում մեկնարկեց ֆրանչայզինգի զարգացման խորհրդատվություն Հայաստանում երկօրյա սեմինարը, որն իրականացվում է Առևտրի իրավունքի զարգացման ծրագրի գրասենյակի հովանավորությամբ, համագործակցելով Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության և ԱՄՆ դեսպանատան հետ։ Սեմինարին ներկա էին ինչպես գրասենյակի, այնպես էլ Էկոնոմիկայի նախարարության և ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներ, այնպես էլ գործարարներ։ Ֆրանչայզինգն առաջարկում է գլոբալ բիզնես մոդել, որը թույլ է տալիս ամերիկյան ներդրողներին նվազեցնել արտասահմանում ներդրումների հետ կապված ընդհանուր ռիսկերը։ Դա բիզնես է, որ լիցենզավորված արտոնություն է տրամադրում տեղական գործընկերոջը գործելու և ընդլայնելու բիզնեսը նախապես որոշված տարածքում։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ռաֆայել Գևորգյանը նշեց, որ ֆրանչայզինգը մի քանի պատճառներով է կարևորվում Հայաստանի համար։ Նախ մտավոր սեփականության զարգացումն ու պաշտպանության զարգացումը Հայաստանում կարևոր նշանակություն ունի առաջատար երկրների նորագույն տեխնոլոգիաների ներկրման համար։ Այսինքն, եթե մենք ուզում ենք մեր տնտեսության արտադրողականությունը աշխատանքի արտադրողականության տեսչան աճի, ինչը կարևորագույն թիրախ է Էկոնոմիկայի նախարարության մեր տնտեսական քաղաքականության համար, շատ կարևոր է այսպես կոչված know-how-ի ներգրավումը արտասահմանից, այսինքն այն գիտելիքների, այն փորձի եւ այն ամենի ներգրավումը, որը որ արդեն կա, արդեն գործում է այլ երկրներում, նույնը փորձել կիրառել Հայաստանում։ Ինչի դա կբերի, զուտ ներդրումների ներհոսքի, այսինքն եթե որոշ հայտնի ֆրանչայզներ, հա, արտասահման հասկանում են, որ Հայաստանում իրենց արտադրական մեթոդը, իրենց ապրանքանիշը եւ այլն պաշտպանված է, ունի բարձր պաշտպանության բարձր մակարդակ, նրանք հնդիս չեն տեսնի մտնել հայկական շուկա։ Դա կարևոր է նաեւ մրցակցության զարգացման համար Հայաստանում, այսինքն երբ որ չկա արտաքին շուկաներից ներմուծված փորձ, գիտելիք, մրցակցությունը չի բերում այն ցանկալի արդյունքները տնտեսական արտադրողականության աճի, որը որ մենք կուզենայինք։ Երկրորդ գործոնը ըստ նախարարի տեղակալի ներդրումների խրախուսումն է, քանի որ Հայաստանն ուզում է տնտեսությունը փոխակերպել ու դարձնել ներդրումների հիման վրա կառուցված տնտեսություն։ Այս քայլով մենք խրախուսում ենք օտարերկրյա ներդրումների ներոսք Հայաստան։ Կա որոշակի մակարդակի ներդրումներ այս պայմաններ, բայց բոլորս գիտենք, որ ընդհանուր առմամբ ծավալները մեզ չեն բավարարում։ Ռաֆայել Գևորգյանն ասաց, որ ծրագիրը միտված է նպաստել մասնավոր սեկտորի կարողությունների զարգացմանը, ինչպես նաև մեր իրավական համակարգի զարգացմանը։ Մեր կարծիքով, եթե մենք ունենանք համապատասխան իրավական համակարգ, մասնավոր սեկտորը արդեն կոմերցիոն շահագրգռվածության արդյունքում կներգրավի, ու այսօր էլ իրական ներգրավում են տարբեր ընկերություններ Հայաստանում գործունեություն ծավալելու։ Տեղի հարկեպետությունը որոշակի գործառույթներ ունի ներդրումային գրավչություն ապահովելու և այլն, որը որ ընդհանրապես կատարվում են մեր գործողությունների ծրագրով հանգամյա։ Առևտրի իրավունքի զարգացման ծրագրի գրասենյակի ներկայացուցիչ Նիկոլետ Մենան ասաց, որ ի լրումն ֆրանչայզի Հայաստանի Հանրապետության կառավարության հետ ունեն մի քանի համատեղ ծրագրեր, աշխատել են տնտեսական մրցակցության պաշտպանության կոմիտեի հետ, նաև ֆինանսների նախարարության հետ են համատեղ ծրագիր իրականացրել։ Մենք նաև սկսում ենք նոր ծրագիր կորպորատիվ կառավարման վերաբերյալ եւ վերջի ամսվա ընթացքում մենք իրականացնել ենք տելեկոմի, սեբերանվտանգության եւ գաղտնիության ուսումնասիրություն։ Եվ մենք նաև աշխատում ենք տարածքում, մենք փորձում ենք տարբեր ծրագրեր իրականացնել Հայաստանում, Ադրբեջանում եւ Հայաստանում վեճերի այլ ընդրանքային լուծման վերաբերյալ փաստաբանների և պետական համալսարանի ուսանողների համար Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ համատեղ մենք փորձում ենք իրենց բոլորին ներգրավել, մենք ունենք աշխատանքային խմբեր և մենք աշխատում ենք Վրաստանի և Ադրբեջանի գործընկերների հետ միասին, մենք փորձում ենք համախմբել այս ամբողջ տարածքը կոմերցիոն իրավունքի զարգացման տեսլականից և մենք սկսում ենք նոր ծրագիր մտավոր սեփականության զարգացման վերաբերյալ։ Մենք շատ ուրախ ենք այս բոլոր տարերը համախմբել եւ մենք աշխատում ենք տնտեսական նախարարության հետ մեկտեղ, շատ շնորհակալություն այստեղ գտնվելու համար։ Մեծ Աբասին նշեց, որ աշխատում են Էկոնոմիկայի նախարարության հետ եւ աջակցում են ֆրանչայզինգի զարգացման ուղղությամբ, որոնք կավելացնեն աշխատատեղեր, կբացվեն դռներ հնարավոր ներդրումների համար։ Այստեղ մենք խոսելու ենք հնարավոր ներդրողների հետ, ինչպես նաեւ կառավարության ներկայացուցիչների հետ, ինչպես նաեւ Հայաստանի ֆրանչայզի ասոցիացիայի հետ, որպեսզի խոսենք առայն, թե ինչպես կարող ենք շարունակել աջակցել ֆրանչայզի շուկային Հայաստանում, որ այդքան կենսական է Հայաստանում։ Մենք նստած ենք Մարիոտում այսօր, որը շատ լավ հյուրանոցային ցանց է և ցույց է տալիս, ապացուցում է այն հնարավորությունը, որը ֆրանչայզինգ կարող է տալ Հայաստանում։
Աբասին նշեց, որ Հայաստանում միգուցե ավելի քիչ ֆրանչայզեր կան ուտելիքի եւ խմիչքների ոլորտում, սակայն ծառայությունների մատուցման ոլորտում դրանք ավելի շատ են։ Ես տեսնում եմ Orange Fitness-ը, տեսնում Gold's Gym-ս, տեսնում եմ տարբեր հյուրանոցներ, տեսնում եմ նաեւ մանածախ առևտրի տարբեր կետեր, ամերիկյան Ենք ունենք կապեր Ամերիկայի և Հայաստանի մեջ, ներառյալ Սփյուռքը, և հնարավորություն կա շուկան ավելի շատ ներկայացնել ամերիկյան ապրանքների, ամերիկյան ավտոֆրանքների։ Օրինակ, բերելով Մարիոթ հյուրանոցը, Աբասին նշեց, որ մեկ հյուրանոց բացելու համար 20 տարի է պահանջվել։ Սա գործընթաց է, պետք է համագործակցել կառավարության հետ, համոզվել, որ իրավունքները, օրենքները և կարգավորումները կան, համապատասխան են, սա ընթացիկ, շարունակական գործընթաց է, այն չի ավարտվում, պետք է շարունակեն գործընթացը, պահել դռները բաց, և վստահ ենք, որ Հայաստանի շուկան շարունակաբար համապատասխանում է ճիշտ է ֆրանչայզի համար, որպեսզի բիզնեսը բաց մնա, չկանգնի, դուք պետք է շարունակապես աշխատել, դուք երբեք այսպես վերջնաժամկետ չկա։